Պերու յում հազարավոր ցուցարարներ դուրս են եկել Մայրաքաղաք Լիմայի փողոցներ, պահանջել նախագահ Պեդրո Կաստիլյոյի հրաժարականը։ Ցուցարարները նախագահական շենքի դիմաց սկսել են անկարգություններ, քարեր են շպրտել շենքի ուղությամբ։ Հետո ցեսկրտուք է սկսվել ոստիկանների ու ցուցարարների միջև, վահաններով ու մահակներով զինված ոստիկանները արցունքաբեր գազ են կիրառել։ Անցած տարվա հուլիսից Պերուն ղեկավարող Պեդրո Կաստիլյոյին այս գիշեր ձերբակալել են կոռուպցիայի կասկածանքով։ Քրեական գործ է հարուցվել Կաստիլյոյի դեմ։ Նախքան ձերբակալելը երկրի խորհրդարանում 3 անգամ նրան իմպիչմենթ հայտարարելու գործընթաց է սկսվել, և միայն երրորդ փորձից է հաջողվել ապահովել անհրաժեշտ քանակի քվե։ Պերուի նոր ղեկավար է ընտրվել երկրի փոխնախագահ Դինա Բոլուարտեն։ Նա այսօր խորհրդարանի արտահերտ նիստում երթվել է որպես հանրապետության նոր նախագահ։ Հրաժարական են ներկայացրել Պերուի արդարադատության, էկոնոմիկայի նախարարներն ու արտգործնախարարը։ Պերուի սահմանադրական դատարանի նախագահը երկրում տեղի ունեցածը հեղաշրջում է անվանել և հայտարարել, որ շուտով կնշանակվեն նոր ընտրություններ, ոչ ուշ, քան 9 ամիս հետո։ Պերուում պարետային ժամ է հայտարարվել։ Էդգար Ղուշչյան, Անի Ղանդիլյան, Հայլուր։ Ավելի քան 1 տարի Պերուն ղեկավարած Պեդրո Կաստիլյոյին կասկածում են պետգնումների մրցույթներում հաղթած ընկերությունների հետ փոխկապակցված լինելու պաշտոնական դիրքը չարաշահելու համար։ Կաստիլյոն իր աթոռը պահելու համար մինչև վերջ կռիվ է տվել։ Նա հրամանագիր է ստորագրել ցրել երկրի կոնգրեսը, ոստիկաններին, զինվորականներին հրամայել ձերբակալել կառավարության անդամներին։ Կաստիլյոյի հրամանները հրաժարվել են կատարել ոստիկանությունն ու բանակը, փոխարենը ձերբակալել Կաստիլյոյին նախնական տեղեկությամբ երկիրը լքելու փորձի պահին։ Էդգար Ղուշչյան, Անի Ղանդիլյան և Արաքել Օհանյան, Հայլուր, Երևան։